Ինչ է ասում ընդդիմությունը։ Ասում է Աջապահյանը, այն տերտերը, որ հեղաշրջման կոչ անելու համար հիմա դատապարտվում է, ասում է մեր հոգևոր եղբայրն է։ Բագրատը, որ ահաբեկչություն կազմակերպելու գործով դատապարտվում է, էլի իրանց հոգևոր եղբայրներն են։ Աջապահյանը, որ գնացել էր Դաշնակցության Երկիր մեդիա հարցազրույցի, իրանց ուզածը չէր ասել, եթեր չէին տվել։ Հիմա իրանց ուզածը ասել է, դատվում է, եկել են այստեղ ինչ որ բախի եթեր չեք տվել Աջապահյանի բանը հարցազրույցը, որովհետև դուք այդ մարդուն էլ եք օգտագործում։ Դուք առհասարակ բոլորին օգտագործում եք։ Ես հիմա էլի իհարկե ընդդիմության աթոռների հետ եմ խոսում, բայց վստահ եմ, որ իրանք լավ, շատ լավ լսում են ականջները սրած։ Բոլորին ցավը օգտագործում են, վիշտը օգտագործում են, իրար էլ են օգտագործում, իրար, սաղ իրար օգտագործում են։ Աջապ այդ խեղճ տերտերներից ինչ եք ուզում։ Ինչ եք ուզում։ Համոզեցիք, բա վարչապետի թեկնածու պետքա դառնար Աջապահյանը, էդ էլ չարեցիք, ժողովրդական լեզվով ասած գցեցիք, որովհետև դուք ձեր ամբողջ կառավարման ընթացքում բացի գցելուց, կներեք ժողովուրդ ջան, ժողովրդական խոսքիս համար, թե ժողովրդին, թե իրար, ուրիշ բանի սովոր չեք։ Այն օրվա ձեր լսումներն էլ էր ըստ էության իրար գցելու մասին, եկել եք ստեղ եւ ըստ էության ինչ որ ստորագրությունների, հա, կռիվ էր, չգիտեմ ինչ էր, էլի անպտուղ կեղծ օրակարգ եք փորձում այստեղ գեներացնեիք։ Եվ այո, պարոն Աղաջանյանի միտքը ես պետքա շարունակեմ։ Ուրեմն Տիկին Կյուրեղյանը, ով իրան դիրքավորել է որպես կրթության ոլորտի, հա, մարդ, որպես է խելացի մարդ, որ գալիս է այստեղից sense բաներ է խոսում, նախ, եթե կրթության ոլորտից եք, 180 չի, 180 է, այդ իմացեք գոնե, տենց գրական խոսեք, եկել եք ստեղ բողոքում եք, որ մենք ուշացնում ենք ժամկետների մեջ դպրոցների կառուցումը, վերակառուցումը։ Դուք Դաշնակցության ներկայացուցիչ եք, որոնք ամբողջ պատմության դասագրքերը, պատմության ֆակուլտետները, կրթությունն առհասարակ օկուպացրել են, որ խաբեն մեր ժողովրդին եւ թաքցնեն մեր ժողովրդից դաշնակների դավադիր դեմքը։ Դպրոցները եւ մանկապարտեզները սեփականաշնորհել են, ներողություն, սարքել են գոմեր, իրանց համար առանձնատներ, այսօր էլ եկել են մեզ են մի հատ քննադատում, որ մի դպրոց կամ երկու մանկապարտեզ մի քիչ ժամկետների մեջ ուշացել է։ Ոչինչ։ Մենք շատ ենք ասել, նոր ենք սովորում դպրոց եւ մանկապարտեզներ սարքել, որովհետեւ դրանից առաջ դուք բոլորին սովորացրել եք, թե ոնց են դպրոցներն ու մանկապարտեզները քանդում։ Ու մի հատ այստեղ բարոյական իրավունք եք ձեզ վերապահում, ձեզ խելացի դեմքով գաք այստեղ դատարկ բաներ խոսաք։ Հələ մի հատ էլ ասում է ընդդիմությունից մեկը, պետք է վերականգնել հասարակության, ուրեմն վստահությունը պետական ինստիտուտների հանդեպ։ Դուք հələ ձեր նկատմամբ մի հատ վստահությունը վերականգնեք եւ ստեղծեք, նաեւ իրար մեջ, իրար վստահելու տեսանկյունից։ Եվ մի հետաքրքիր երևույթ էլ կա, ասում են, այս ինչ մարդը քաղբանտարկյալ է, այն ինչ մարդը քաղբանտարկյալ է։ Ասում են, դպրոցի գումարները գողացած, լափած մարդը քաղբանտարկյալ է։ Ասում են, ահաբեկչություն կազմակերպելու փորձ անող մարդը քաղբանտարկյալ է։ Ասում են, հեղաշրջման փորձ անող մարդը քաղբանտարկյալ է։ Եվ իրանց տեսանկյունից իրանք ճիշտ են ասում, որովհետև իրանց քաղաքական նպատակը մշտապես եղել է թալանելը, հեղաշրջումներ անելը եւ երկրի կառավարումը արտաքին ուժերին հանձնելը։ Եվ հետեւաբար իրանց համար շատ նորմալ է, որ իրանք հենց այսպես են վերաբերվում իրանց, ուրեմն, ընկերների հանցագործությունների պատժմանը այս պահին։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։